Այլ մարդ գնաց մտավ, տեսեք, որ շները չեն հաչում։ Հեսա ինձ տեսնեն, մի ձենները գլուխներն են գցելու։ Ահա, տեսան։ Նույն բորցուկը, նույն ձագերը, տեսեք, եկան։ Եկեք, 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 եկեք։ Բորցուկ, սուս, բորցուկ, սուս, սուս։ Պարտադիր չի ինձ տեսնելուց հաչաք։ Պուշներ, մի ընկեք ոտքերի տակ, հələ տեսնեմ հեսա Սիրունիկի Թուշիկը ոնց այսօր էլ դեղը խմացնեմ։ Հանգիստ, հեսա Ավրորան էլ վերջերից կգա։ Ասեցի չես հաչում, չէ՞։ Ու Սիրունս, հիսո, հիսո, հիսո մի հատ դեղը խմացնեմ։ Եկար, Ավրորա, հա։ Խեղճը հենց գալիս է, սկսում են ձագերը ուտել հոգին։ Պուպուշս, դու էստեղ մնա։ Էս կեր ու սուս մնա։ Այ եկեք, հեսա էս ձեզ էլ եմ տալու, հեսա, հեսա։ Գալիս ես, ձագերը հոգիդ ուտում են։ Լավ, այդտեղ կտամ։ Ուր ա Լունդիկ, իրանի ասա գա ձեզ կեր տամ, մի երկու հատ էս ասից կի իրանց տանեմ ներս։ Հեսա է կծված տեղում։ Նորից դեղը խմացրեցին։ Պուշ, խելոք մնա, այ պուպուշ։ Պասիկ, պասիկ, հասկացա, հասկացա։ Հիմա բոլորիդ կտամ։ Սա ասից կի։ Առ որցուկ։ Որցուկ ընկավ։ Տաքոններ Ավրորա։ Առ, պուճուր։ Արի։ Առ, որցուկ, առ։ Քեզ չեմ մոռացել, առ։ Պուճուրը կերավ, դե դու գիտես։ Հիմա քոնն է, քեզ է կտամ լավ։ Պուշ, դու շատ ակտիվ ես։ Ահա, էլ մի սկսի, խմեցիր դեղերը, փչեցի փչիկը, էլոքս։ Գնացեք կերեք։ Էն որցուկը գնաց դուրս, էն կողմի վրա։ Որցուկը ինչ ա սովորացնում է, մուլտիկ, սովորացնում ա գազելի հետևից անիմաստ հաչալ փոքրերին։ Լավ, էլի որցուկ։ Ինչ ես անում։ Չնայած արդեն պուճուրն էր հաչում։ Հա, սիրունս։ Հա, որցուկ, հետո Ավրորա, կարելի էր, էս ինչ եք անում։ Պուճուրներին տանում հասցնում եք ճանապարհին, չէ՞։ Լավ բան չեք սովորացնում, դմբոներ։ Պետք չի հաչալ սովորացնել անիմաստ։ Եկեք էս կողմի վրա։ Էդ բերել ա իրա շանը, էստեղ ա ման տալու։ Արի հələ, հա։ Անգամ այդ փոքր շանը վրա չտվեցին, մի քանի բերան հաչացին ու վերջ։ Ջրի մոտ ես նստել, լավ ես արի, ձեզ համար երկրորդ ամանն էլ կտա։ Մուլտիկ, մուլտիկը որտեղ է։ Հետաքրքիր էր, բայց ինչի էր էս մարդ իրա շանը բերել էստեղ, էս կողմը երբեք չէր բերում։ Այ, չգիտեմ, դե լավ, լավ մնամ, չի լինում անտարբեր անցնել։ Տեսա էլի շունիկը նստած վերև էր նայում։ Բարև, արի, արի, երկաց արի։ Ո՞նց ես, լավ ես, արի դե։ Դե վերջ, սիրունս, կեր։ Կերեք փիսուներ, քանի մարդիկ նաև ձեզ չեն հասել։ Բայց հասնում են։ Եկեք, սիրուններս, շատ կուզեի, որ այդ ավտոտնակի մոտի շունիկներն էլ գային էս կողմերը ուտեին, չնայած մեկ ա, որ գային ուտեին, այդ 5 րոպեն ա։ Իրենք նորից գնալու են շենքեր, էստեղ չէին մնալու։ Իսկ դա ես մարդկանց բացատրել ոչ մի կերպ չեմ կարողանում։ Իրենց թվում ա շունը իր ա, այ իրան վերցրեցի, տարա դրեցի այնտեղ, ինքը մնալու է այնտեղ։ Մեռա բացատրելով, որ շները դրսի հենց կոչվում են թափառական դրանով, որ իրանք էստեղ են նստում, հաջորդ օրը այնտեղ են նստում, հետո այնտեղ են նստում ու այսպես պտտվում են։ Բացատրել մարդկանց այդպես էլ չկարողացա, իսկ իրենք ոչինչ չեն ուզում ընդունել։ Հաչան, հերիք ա ուշադրություն գրավես, ահան արջուկս այնտեղ ա։ Հանգիստ, հանգիստ։ Առանց ավելորդությունների։ Եղա՞վ։ Սպիտակ, դու էլ ես էստեղ ջուրիկ ես խմում, նոր աման եմ բերել։ Կեր, Սպիտակ ջան։ Աղքոտը, արջուկը ու սևուկը։ Կեր, սևուկ, կեր։ Արջուկը թույլ ա տալիս, կեր։ Ոնց էստեղ կերտամ, ել գնա։ Խելոք նրան լարեցին։ Այ այսպես, որ հաչում եք, ոչ մեկից չեմ կերակրելու։ Ոչ մեկից չեմ կերակրելու։ Քանի որ այդպես հաչացիք, այն մյուսն էլ հա հաչում է կաղացող ոտքովը։ Եկեք ես ձեզ տանեմ ձեր մոտ, եկեք, եկեք տանեմ ձեզ այն կողմը կերակրեմ։ Իսկ իրանց չեմ կերակրել հենց դրա պատճառով, որ դուք գալիս եք ու աղմուկ բարձրացնում։ Դուք եկեք։ Եկեք, եկեք։ Կեր Նապո, եկեք, դուք էլ կգաք, այ այստեղ կուտեք։ Ես չեմ բերելու այդտեղ։ Լսեցիք, եկեք այս կողմը կերեք։ Սովածներին ասեք, թող գան այս կողմ ուտեն։ Ես խոսացողների հավեսը չունեմ, արջուկ ջան, իրանց թող գան հենա։ Ես գնամ, սովածները գալու են ուտեն։ Հա, Նապո, դուք հո չուտեք, մի քիչ ուտեք ու ավելի շատ կռիվ անեն, այսպիսին են։ Ահա, առաջացավ, հենա մյուսն էլ կգա կուտի։ Ինձ են տեսնում, ոգևորվում, ուրախանում, հաչում են։ Դե արի մարդկանց բացատրի, որ ընդամենն իրենց ուրախությունն են արտահայտում այդ խեղճ շները, որ հազիվ մարդ են տեսնում, ով հոգ ա տանում իրենց մասին։ Իրականում բարդ ա լինելու, բայց ավելի լավ ա ես սովորեցնեմ այստեղ, գան այստեղ, չնայած այնպես չի, որ այստեղ մարդ չի գալի, թվում է ամայի տարածք, բայց լիքը անցուդարձ ա։ Հետնամասում մարդիկ են ապրում ու իրենք էլ են բողոքում, ու ընդհանրապես բոլորն են բողոքում, բայց ամեն դեպքում ես կբերեմ դեպի այս կողմ, ավտոտնակի մոտի կենդանիներին կերակրելու, մի բան ապացուցելով, որ այս կենդանիները, որոնք կգան կուտեն, իրենք այստեղ չեն մնալու, իրենք նորից գնալու են այդ նույն շենքեր, անգամ եթե ես չեմ կերակրում այնտեղ։ Գուցե այդ ժամանակ մարդկանց ուղեղին ինչ-որ բան հասնի։ Ամեն դեպքում։ Արի, արի, կաղացող ջան, արի համե ոտքդ կնայեմ։ Արի, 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 արի։ Արի, հերիքա հաչաս։ Մի վախեցի իրանցից, արի։ Մի հաչա, իրանք քեզ ոչ մի բան չեն անի, արի։ Արի համել տեսնեմ ոտքդ ոնց ա, մի հատ հանգիստ տեղ։ Արի, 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 արի։ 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 Արի, արի։ Արի ստեղ։ Իրենց հետ գործ չունես, արի։ Վերջապես հասար, կեր դե։ Ոտքդ ինչ վիճակում է։ Ահա, դրեցիր, էդ լավ ա, հիմա կմշակեմ, դու կեր, դու կեր սիրուն։ Մշակեցի ոտքը, որ կարծես թե դնում ա։ Դնում ա, մի փոքր չեմ կարող ասել, եթե կոտրված լիներ, դժվար դներ ամեն դեպքում։ Կեր։ Ու խնդրում եմ, այսուհետև կգաս այստեղ կուտես, իրանք ոչ մի բան քեզ չեն անի։ Փորձեցի այս վիրավորին բերել այստեղ, կերակրել, մարդկանցից հեռու, նաև որ կարողանայի լավ սոված ա, որպեսզի տեսնեի ինչ ա ու մշակեի վերքը, այլապես այնտեղ շենքերի մոտ, հաչոցների մոտ հնարավոր չէր։ Կեր, գիտակ, գլխավորը դու ես, խնդրում եմ, իրեն կընդունեք, ոչ մի վատ բան չեք անի, թող այստեղ որ ընդունեք, ինքը չի հաչա, հաչում ա, որպեսզի արջուկ սոված ես, եկել ես իր համար լցրածը, այն կողմն էլ մյուսների համար էի լցրել, այնպես որ կերեք, ահա, տեսեք, ինքը այդպես գնում ա։ Ավելի լավ ա, սիրուն ջան, այստեղ գաս ուտես, հովին պառկես, քան այդ շենքերում։ Նորեկը տարածքի փորձում ա հաչալ, որպեսզի իրան ոչ ոք ոչ մի բան չանի։ Հույս ունենամ, ոտքը կամաց-կամաց դնում ա, այսինքն կոտրվածք չի, եթե կոտրվածք լիներ, լրիվ թույլ կպահեր։ Հույս ունենամ, ահա, տեսեք, նա դնում է որոշակ։ Մի հաչա, քեզ ոչ ոք այստեղ ոչ մի բան չի անի, բարի են իմոնք։ Հանգիստ գնա իրանց մոտ, պետք չի այդ շենքերում մնաս։ Դե անփորձ ա։ Խմի ջուր ես ամ, հետևն է կերնակ ուտես։